Ողջույն, ես Դավիթն, Վահագնի որդին այս եթերում, դիտեք, ռուս սահմանապահները հեռացած Վարդնոց օդանավակայանից, ինչ է սպասվում հայ-ռուսական հարաբերություններում, Հայաստանը նոր ատոմակայան է կառուցելու, ով կֆինանսավորի և ինչ տեխնոլոգիաներ կօգտագործվեն, հայ-թուրքական սահմանի բացում, իրատեսական է արդյոք Հակամֆիդանի պայմանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները ճնշում է գործադրում Ադրբեջանի վրա, կհաջողվի արդյոք Ալիևից ստանալ պայմանագիր, սեղմելով մարդու իրավունքների խնդիրների վրա։ Մերձավոր արևելքում լարվածությունը աճում է, կկարողանան արդյոք միջազգային ուժերը կանխել տարածաշրջանային պատերազմը։ Ռուսաստանը Զվարթնոց օդային անցակետում Հայաստանին է փոխանցել պետական սահմանի պահպանությունը, բարեկամներ, ասել է, թե ռուսներն այլևս չեն սպասարկելու անցակետն ու մենք Հայաստան մտնելիս ու Հայաստանից դուրս գալիս օդանավակայանում տեսնելու ենք բացառապես հայ սահմանապահների ոմանք, սրանից իհարկե շատ են նեղսրտել։ Ասում են, թե տեսեք, հիմա մենք կմնանք անտեր, մեր սահմանապահներում նա չեն միայնակ սպասարկելու օդային դարպասը, հիմա ամեն ինչ կփլվի և այլը։ Այս մարդիկ ամենայն հավանականությամբ ծանոթ չեն ռուսական կոռուպցիային ու աշխատանքային փնթիությանը։ Այն էլ նման մակարդակներ։ Մի կարճ պատմություն ձեզ կպատմեմ, որ այդ ռուսական փնթիությունը ավելի լավ պատկերացնենք։ Մոսկվայում էին մի շատ բարձրաստիճան հանդիպման շրջանակներում ու որպես կանոն նման հանդիպումների ժամանակ ընդունող կողմը ուսումնասիրում է հյուրընկալվողի անձնական գործերը, այսպես ասենք դոսիեները, ու հանդիպման ավարտին ռուսական կողմի մամուլի պատասխանատուն ինձ է փոխանցում մի թղթապանակ, որտեղ ենթադրաբար պիտի լիներ այն մամուլի հաղորդագրությունը, որ մենք պիտի հրապարակեինք համատեղ հանդիպումից հետո։ Սակայն արդեն մեքենայի մեջ օզարմանք պարզվում է, որ թղթապանակում ոչ թե համատեղ մշակված մամուլի հաղորդագրությունն էր, որի վրա ես շտկումներ պիտի անեի ու փոխանցեի հետ, այլ իմ այդ պահի ղեկավարի անուն ազգանունով մեկի անձնական գործ, այսինքն ռուսական կողմի մամուլի պատասխանատուն խառնել էր թղթապանակներն ու ինձ էր փոխանցել այն փաստաթուղթը, որ իրականում պիտի փոխանցեր իր ղեկավարին, որպես հյուրընկալվողի դոսիե։ Բայց Զավեշտալին կրկնում է ոչ այնքան այդ էր, այլ այն, որ ինքն իր ղեկավարին պիտի փոխանցեր ոչ թե Հայաստանի ժամանած պաշտոնյայի անձնական գործը, այլ նույն անուն ազգանունը ունեցող մեկ այլ մարդու դոսիեն, որը Մոսկվա մեկնած պաշտոնյայի հետ որևէ աղերս չուներ։ Օրինակ, եւ մեկնողն էր Պողոս Պողոսյանը, եւ դոսիեում գտնված մարդու անունը Պողոս Պողոսյան, բայց երկու տարբեր Պողոս Պողոսյաններ։ Ու դուք պատկերացրեք, թե դրանից բխելով ինչպես կարող էր փոփոխվել քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ, եթե պայմանական պատուշևը, բաց էր թղթապանակը, դիմացն ունենար նստած մի մարդ, իսկ թղթապանակում լիներ բացարձակապես այլ մարդու մասին տեղեկատվություն, թե բա առանց ռուսների մեր սահմանապահները կկորչեն, ոմանք կամ ռուսներին են գերագնահատում շատ ուժգին, կամ մերոնց են թերագնահատում շատ ուժեղ։ Սա դեռ փնթյության մի դրվագ էր, ես դեռ չեմ խոսում հավանական կորրուպցիոն սխեմաների մասին, լրում եմ ուղղակի, ինչև է էսը փակվեց 3 հուլիսի 31-ին, ինչպես գիտեք բարեկամներ, Զվարթնոց օդանավակայանում տեղի ունեցած Զվարթնոց օդային անցակետում պետական սահմանի պահպանությունը հայկական կողմին հանձնելու մասին արձանագրության ստորագրումը տեղի ունեցավ պաշտոնական արարողակարգով, երևի որ ռուսները շատ չնեղվեն ու հեռանան շուկով և ուրախ, արձանագրությունը ստորագրել են Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատարը և Ռուսաստանի դաշնային ծառայության սահմանապահ վարչության պետը Հայաստանում։ Ի դեպ, նշեմ, որ ռուսական սահմանապահները Զվարթնոց օդանավակայան են մտել դեռևս 1992-ին Հայաստանի ու Ռուսաստանի միջև կնքված միջպետական պայմանագրի հիման վրա։ Այդ ժամանակ նորանկախ Հայաստանը դեռևս իրոք չուներ բավարար ռեսուրսներ և փորձ ինքնուրույն իրականացնելու սահմանի պահպանությունը օդային։ Սրանից էլ Ռուսաստանը շատ հաջող օգտվեց ու երկարաժամկետ մնաց ինչպես Զվարթնոցում, այնպես էլ հայ-թուրքական ու հայ-իրանական սահմանների։ Բայց դե վերջին շրջանում, գիտեք, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգները անդադար ակնարկում է, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի անի խիզախ քայլեր, Հայաստանի իշխանությունները բազմիցս բարձրաձայնել էին օդանավակայանում սահմանային հսկողությունն ինքնուրույն իրականացնելու մտադրության մասին, և 2022 թվականի հունիսին Հայաստանի վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը իրոք պատրաստ է ինքնուրույն իրականացնել սահմանային հսկողությունը Զվարթնոց օդանավակայանում, դրանից բխող ռուսների համար բացասական հետևանքներով։ Դիտարկենք այս որոշումը այդ թվում նաև արևմտյան խաղացողներին գոհացնելու կոնտեքստում։ Երեկվանից մինչ հիմա բազմաթիվ հոդվածներ եմ կարդացել Ուկրաինայում
ուկրաինական, եվրոպական կամ տեղական, բայց պրոարևմտյան լրատվամիջոցներում, թե ինչպես Հայաստանը ոդկով հարվածեց ռուսների հետույքին ու դուրս շպրտեց Զվարթնոցին, դա էլ երևի պետք էր։ Վերնագրերը արդեն բավարար են, որ սրա լրատվակարոշչական ֆոնը ապահովի, իսկ իրականում ինքս ուրախ եմ, որ տեսնելու եմ միայն մերոնց օթանավակայանում։ Այլ հարց է, որ սա ամբողջ համակարգը չէ, որ փոփոխության է ենթարկվում, եւ այդ համակարգի ընդամենը մեկ օղակն է բարեկամներ Զվարթնոցը։ Մի մոռացեք, թե քանի անցակետ կա Հայաստանում, որտեղ նստած են հենց ռուս սահմանապահները։ Ինչ կստանա դրա դիմաց արևմուտքից Հայաստանը եւ ինչ արձագանք կլինի նաեւ Մոսկվայից, հաշվի առնելով, որ Ռուսաստանի արտգործնախարարությունը արդեն հարնվում է նաև Հայաստանի հանրային ռադիոյի տնօրենի ընտրության հարցերին ու մեկնաբանում է խորհրդի կայացած որոշումը, ըստ էության ուղղակիորեն խառնվելով Հայաստանի ներքին գործերին, դատեք ինքները տեսել, որ հանրային ռադիոն չէ, պետական սահմանի պահպանություն է, բայց միշտ պետք է հիշել, որ ԱՄՆ-ի պարագայում մենք գործ ունենք փափուկ ուժի, իսկ Ռուսաստանի դեպքում կոշտ, կոպիտ ու բռի ուժի կիրառման հետ։ Այն է սրանից բխող բոլոր հետևանքները հուսամ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հաշվարկել են։ Հիմա գնանք առաջ ևս մեկ ոչ պակաս կարևոր թեմա հենց Ռուսաստան-Ամերիկա կոնտեքստում։ Հայաստանի կառավարությունը որոշում է ընդունել ստեղծել ատոմային նոր էներգաբլոկի կառուցում Փակ բաժնետիրական ընկերությունը։ Իդեպ այս որոշումը գալիս է փաստելու, որ նախկինում շատ ծեծված ամերիկյան ատոմային մոդուլային կայանները ըստ էության մերժվեցին Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից բազմաթիվ քննարկումներից հետո։ Որոշների ուղեղներով մինչ օրս էլ լվացված իդեպ ահագին մարդիկ կան, որ զուտային փաստը, որ մոդուլային կայանները ամերիկյան մոդելով են, ընդունում էին իբրև մի աստծո պարգև, հա, որ կապ չունի, որ դրանք կարող են վատը լինել, կարևոր է դրանք ամերիկյան են եւ այլն եւ այլն։ Տևական ժամանակ ես ինքս էլ ԱԳԻ-ն ուսումնասիրել եմ ամերիկյան մոդուլային փոքր շատոմակայանների սկզբունքը, հետո անկախ էներգետիկների հետ զրույցներից հետո վերջապես պարզ դարձավ, որ ինչպես դրանց փոքր հզորությունը, այնպես էլ ոչ բավարար փորձարկված լինելը չի կարող լավ լուծում լինել մերպես փոքր պետության համար։ Հիմա փաստորեն որոշում է կայացվել կանգնել խոշոր մեծ հզորության էներգաբլոկի կառուցման վրա, ըստ էության հրաժարվելով մոդուլայինի տրամաբանությունից, ու այստեղ էլ հարցը լինելու է շատ հստակ, չի փոփոխվում ոչինչ, այդ ատոմակայանը կառուցվելու է Ռուսաստանի կողմից ռուսական տեխնոլոգիաներով, թե ԱՄՆ-ի կողմից արևմտյան տեխնոլոգիաներով։ Վերջապես նույն Օբրայանը նախորդային լսումների ժամանակ խոսում էր հենց Հայաստանի էներգետիկ կախվածության մասին Ռուսաստանից, խոստանալով օգնել Հայաստանին լուծել այդ կախվածության հարցը։ Ինչևէ, Հայաստանի տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար գնել Սանոսյանի խոսքերով, էներգաբլոկի կառուցման բաժնետիրական ընկերությունը կստեղծվի ատոմային էներգիայի միջազգային գործակալության ՄԱԳԱՏԵ-ի ու ուղեցույցի հիման վրա ու կֆինանսավորվի մեր պետ բյուջեից։ Իդեպ, մի քիչ մանրամասնեմ մեզ առաջարկվող տարբերակները ատոմակայանի մասով, եթե դեմ չեք, կրկին դառնամ ամերիկյան ու ռուսական մոդելներին, Հայաստանի մեր գործող ատոմակայանի էլեկտրակայանը ՀԱԵԿ-ը կառուցվել է 76 թվականին դերևս ՏՍՀՄ կողմից ու ներկայումս ունի 407.5 մեգավատ հզորություն։ ՀԱԵԿ-ը կառուցվել է խորհրդային VVER 440 տեխնոլոգիայով եւ վերջին տարիներին էլ պարբերաբար վերանորոգվել է, իդեպ Ռուսաստանի աջակցությամբ։ Ըստ վերջին որոշումների էլ գործող ատոմակայանը կշարունակի աշխատել մինչեւ 2036 թվականին, որտեղ անցել է թարմացում, վերանորոգում, երկարաձգվել է կյանքը։ Նոր ատոմակայանի կառուցման հարցում Հայաստանը կարող է դիտարկել տարբեր տեխնոլոգիաներ եւ գործընկերներ։ ԱՄՆ-ն առաջարկում է օրինակ ժամանակակից եւ ինչպես իրենք են պնդում ամեն դեպքում փոքր մոդուլային ռեակտորները SMR տեխնոլոգիայով։ Մինչդեռ Ռուսաստանը պատրաստ է առաջարկել VVER 1000 կամ VVER 1200 սերնդի ռեակտորներ։ Սրա մասին արդեն հայտարարվել է, բայց մի բան է պետք շատ լավ հասկանալ։ Ատոմակայանը ահագին թանկ հաճույք է։ Այն և կառուցելը և հետագայում շահագործելը ահագին թանկ է։ Օրինակ, միջին հզորության նոր ատոմակայանի կառուցումը մեկ էներգաբլոկի կարող է արժենալ 5-ից 7 միլիարդ ամերիկյան դոլար։ Նայես թե ինչ տեխնոլոգիայով և որ երկրի կապալարուի միջոցով է կառուցում։ Ռուսականները համեմատ արևմտյանների հավանաբար ավելի էժան կարող են արժենալ մեզ համար։ Ասենք Թուրքիայում
Ռուսաստանի կողմից կառուցվող ԱԿՈՒ ատոմակայանը բաղկացած է լինելու 4 էներգաբլոկից, հիմա կառուցվում է, դրանցից յուրաքանչյուրը նախատեսված է 1200 մեգավատ հզորություն ապահովել։ Լահրելի մի կոմպլեքս է, դրա արժեքն էլ հիմա արդեն բաց աղբյուրներից գնահատվում է շուրջ 20 միլիարդ դոլար, և որը ծածկելու է Թուրքիայի էներգետիկ ամբողջ պահանջարկի 10%։ Իսկ մենք պատրաստվում ենք կառուցել ընդամենը 1 էներգաբլոկ, ու այն ստացվում է կարժենա մոտ 5 միլիարդ դոլար։ Իրականում թիվը Հայաստանի համար ահռելի է, որպես համեմատություն 2024 թվականի Հայաստանի պետական ամբողջ բյուջեն կազմել է շուրջ 6.5 միլիարդ ամերիկյան դոլար, ինչը համարյա թե այնքան է, որքան այո նոր էներգաբլոկի արժեքը մեզ համար։ Այսինքն մենք պիտի ծախսենք Հայաստանի 1 տարվա ամբողջ փողը նոր էներգաբլոկի համար։ Հետևաբար մեզ այստեղ օգնող ձեռք է պետք լինելու, եթե ԱՄՆ-ն դառնա այդ նոր օգնող ձեռքը, գուցե հաջողենք, բայց սա կրկին մեծ կորուստ է լինելու ռուսների համար, որը հենց հիմա մեզ վրա փորձում է այդ էներգաբլոկի, ռուսական էներգաբլոկի կառուցումը վաճառել, այդ թվում որպես քաղաքական թարմլեցակ, քանի որ այնքան տարի, քանի դեռ կոնկրետ պետությունը սպասարկում է քո ատոմակայանը, այդքան տարի էլ ինքը մենում է քո երկրի ռազմավարական նշանակության գործընկեր, ինչպես ցավալիորեն հիմա։ Սա է կրկին ռազմավարական որոշման պահը, պիտի հասկանանք։ Ի վերջո մենք գնալու ենք ռուսական լուծման ճանապարհով ու կառուցենք նոր էներգաբլոկ, որի վրա իհարկե բողոքելու են թուրքերն ու ադրբեջանցիներ պարբերաբար, հայտարարելով թե սա վտանգավոր է ամբողջ տարածաշրջանի համար, թե գտնելու ենք այլ լուծումներ վերականգնող էներգիայի ճանապարհով գնալով, որտեղ ի վերջո Հայաստանի Հանրապետությունը ունիկալ երկիր է արևային էներգիայի օգտագործման մասով։ Ամեն դեպքում ժամանակ կա մտածելու այս մասին, բայց ոչ շատ, որտեղ մինչև 2036 թվականը մեր ատոմակայանի իջկյանքն ապրելու է, իսկ սրան զուգահեռ էլ պիտի նաև հասկանանք, որ ատոմակայան կառուցելու դեպքում կրկին բախվելու ենք Անկարայի և Բաքվի մեղադրանքներին, թե հայերը ապահով ատոմակայան չունեն։ Ու հենց այս կոնտեքստում էլ անդրադառնանք Թուրքիային և Թուրքիայի արտգործնախարարությանը, ի դեպ Թուրքիային, որի սահմանին շատ մոտ է գտնվում մեր մեծամորի ատոմակայանը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հայտարարել է, որ Հայաստանի հետ սահմանի բացումը հնարավոր է համարում, ուշադրություն, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման դեպքում։ Ինքը նաև նշել է մեջբերը. Ադրբեջանի և Հայաստանի միջև բանակցային գործընթացը շարունակվում է, դրա դրական արդյունքի դեպքում մենք պետք է մեր սցենարները ունենանք։ Այս պահին տարվող աշխատանքները այդ ուղղությամբ են, եթե այն է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը ամբողջացվի, ապա դրական սցենարը գործի կդնենք, այսինքն սահմանը կարող ենք բացել։ Այս է հստակ գինը, բարեկամներ, մարդիկ չեն թաքցնում, ասում են ձեր համար սահմանը բացելու ենք, եթե Ադրբեջանին հաջո խաղության պայմանագիր կնքեք այդ պետության հետ, էլ ոնց ուղիղ պիտի ասեն։ Գինը հնչեցված է, ու սրա տակ պետք է տեսնել ինչպես Թուրքիայի քաղաքական առևտուրը հայերի և արևմուտքի հետ, այնպես էլ Ադրբեջանի որոշակի կախվածության պայմաններում Ալիևի ցանկությունների իրագործում, այսինքն Թուրքիայի կողմից Ալիևի ցանկությունների իրագործումը։ Կրկնում եմ, ըստ որոշ կարծիքների Էրդողանը գերի է ընկել Ալիևի ցանկություններին, ու Ալիևին հիմա չի ուզում խոստովանել, ոչ թե չլիներ Թուրքիան, Ղարաբաղ մտնելը կդառնար անհավանական, ինչևէ դառնանք ամեն դեպքում մեր սահմանին, հայ-թուրքական սահմանը, եթե մեր հեռուստադիտողներից մեր լսանից մարդիկ կան չգիտեն, պակվել է 1993 թվականին դեռևս լեռնային Ղարաբաղի հակամարտության սրման պայմաններում, սահմանի երկարությունը մեր Թուրքիայի հետ կազմում է 311 կիլոմետր, ու այդ սահմանի վրա կա 5 անցակետ, որոնք այժմ իհարկե չեն գործում, այս պահին վերանորոգված է միայն Մարկարայի անցակետը, որտեղ էլ կայացավ Ռուբինյան քլեջ հանդիպումը նախորդին, իսկ Խորհրդային Միության տարիներին ԽՍՀՄ-ը և Թուրքիայի սահմանը եղել է խստորեն պահպանվող ու փակ սահման, բացառությամբ Ախուրյան գետի վրայով անցնող բարեկամություն կամրջի, որը ծառայել է որպես սահմանափակ շփումների մի հարթակ։ Հենց նույն հայ-թուրքական սահմանին մոտ է տեղակայված Հայաստանի տարածքում գտնվող ռուսական 102-րդ ռազմաբազան, իդեպ բազայում ծառայում է շուրջ 3000 զինծառայող, գոնե թե մինչև ուկրաինական պատերազմի իրավիճակը եղած տվյալներով։ Ռուսներն այն կոչում են Հայաստանի անվտանգության երաշխավոր, ինչի ինչպես բոլորդ արդեն նկատել եք, բնավել իրականություն չէ, բայց դառնալով տնտեսականի,
Այս համատեքստում հայ թուրքական սահմանի հետաքրքրականը մեր պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանի հայտարարությունը Մարգարայի անցակետի վերաբերյալ։ Նա նշել է, որ անցակետը պատրաստ է սպասարկելու երրորդ երկրների քաղաքացիներին եւ դիվանագիտական անձնագիր ունեցող անձան, սակայն դրա գործարկման համար անհրաժեշտ է ուշադրություն քաղաքական որոշում եւ այստեղ գալիս ենք այն եզրահանգմանը, որ այդ քաղաքական որոշումը պիտի կայացվի հենց Թուրքիայում, քանի որ Հայաստանի իշխանությունները, ինչպես գիտեք, ջանք ու երան չեն խնայում, որպեսզի սահմանը բացվի Եվրոպե։ Շուտ ստացվում է, որ սահմանի բացումը կապված է ոչ այնքան հայկական կողմի ցանկության, որքան թուրքական կողմի նպատակների ու շահերի հետ։ Բացի դա, կարիք ունենք նաև հստակ նշելու, որ ինչպես ռուսները, այնպես էլ թուրքերը մինչ օրս չեն պատկերացնում, որ հայերը կարող են սուբյեկտ լինել ու բանակցել ինքնուրույն երկկողմ։ Թուրքերն ու ռուսները մշտապես բանակցել են հայերի մասով առանց հայերի, այնպես որ այս պատմական ճշմարտության փոփոխության մասով որևէ բան ասել չեմ կարող։ Ժամանակն է ցույց տալու, թե միջանցքից ու այլ հրաժարումներից բացի մեզնից էլ ինչ են ուզում սրանք։ Բայց այն, որ Բաքուն էլ շատ ռեսուրս չունի դիմադրելու արևմուտքին, հաշվի առնելով, որ Վաշինգտոնի նոթի ու ջրի պես պետք է նաև միջին միջանցքը, այն է Հայաստանի բոլոր սահմանների բաց ու անվտանգ լինելը, սա ևս փաստ է ու հիմա Վաշինգտոնը հիշեցնում է Ալիևին իր երկրում բռնաճնշումների ու մարդու իրավունքների մասին։ Ու սա առանձին թեմայով բարեկամներ, արդյոք ճնշումները կարող են գործադրվել այնպես, որ Ադրբեջանը ի վերջո անկրկի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոսնակ Վեդան Պատելը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները կենտրոնացած են դիվանագիտական ջանքերի վրա կապված Ադրբեջանում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների ներողություն ու ընդդիմադիրների ձերբակալությունների հետ։ Ինքը նաև նշել է Մեչենբերում. «Մենք շարունակելու ենք կենտրոնանալ դիվանագիտության վրա, ես չունեմ այլ թարմացումներ, թե ինչ միջոցներ կարող է ԱՄՆ-ն դիտարկել այդ դեպքում»։ Այն է մարդու իրավունքների։ Վերջին շրջանում Ադրբեջանում տեղի են ունեցել մի շարք ձերբակալությունները, որոնք միջազգային հանրության, այսպես ասենք, մտահոգությունն են առաջացրել, քանի որ Բաքվից ստանալու այս պահին բան ունեն։ Ինչու եմ ասում այսպես ասած, քանի որ ԱՄՆ-ն ու Եվրոպան ներեցին Ալիևին 150 000 հայերի բռնի տեղահանումն ու էթնիկ զտումը, պատերազմով հարցեր լուծելու քաղաքականությունը, ու հիմա ԱՄՆ պետքարտուղարության փոխոսնակը խոսում է Բաքվում ձերբակալությունների եւ մարդու իրավունքների մասին։ Այդ գիտեք ինչի է նման, որ դիմացդ նստած լինի ինչ-որ սերիական մարդասպան, բայց դու նրան մեղադրես, ասենք, հայհոյանքներ տալու համար, ոչ թե 100 հոգու գլուխ ուտելու, հա՞, ոչնչացնել որպես սերիական մարդասպան, դրան է նման։ Ինչևէ, ԱՄՆ-ից ասում են, թե ձերբակալել են նախկին դիվանագետների եւ հետազոտողների թալիշների համայնքից ու հայտնի տնտեսագետների, ինդիմադիր գործիչների, եւ նրանք շատ մտահոգված եւ անհանգստացած են Ադրբեջանում ես իրավիճակով, Ադրբեջանի մարդու իրավունքների, ժողովրդավարության ու խոսքի ազատության վիճակը, ի դեպ պարզապես նշեմ, հեղինակավոր կազմակերպությունների կողմից գնահատվում է խիստ մտահոգիչ եւ օրինակ ըստ Freedom House-ի 23 թվականի զեկույցի Ադրբեջանը դասակարգվում է որպես ոչ ազատ երկիր, 100 հնարավոր միավորից ստանալով ընդամենը 9 միավոր։ Reporters Without Borders-ի մամուլի ազատության համաշխարհային ինդեքսում էլ Ադրբեջանը 2023 թվականին զբաղեցրել էր 151-րդ տեղը 180 երկրների շարքում։ Իսկ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների տվյալներով Ադրբեջանում քաղաք բանտարկյալների թիվը տատանվում է 100-ից 200-ի միջակայքում։ Այս պայմաններում COP29-ը խոշորագույն կլիմայական միջոցառումն է անցկացվում Բաքվում, բարեկամներ, դե գիտեք, մեր գերիներով։ Ասել կուզեմ, միջազգային քաղաքականության մեջ խոշոր, այսպես ասենք, մասշտաբների է երեսպաշտությունը հաստում, եւ սա շատ սովորական բան է, երկակի ստանդարտներ, ինչպես Մոսկվայի, այնպես էլ Բրյուսելի ու Վաշինգտոնի կողմից, միշտ քաղաքականության մեջ ելնելով սեփական շահերից։ Այսինքն, պատերազմ հրահրելը, հազարավոր մարդկանց ոչնչացնելը Բաքվին ներվում է, բայց այս երկու հոգում ձերբակալելը կարող է օրինակ չներվել, թեպետ Ինատոմ սպասիբը, կասեին ռուսները, եթե ինչ-որ բան կարող են գոնե դրա վրա հենվելով անել, թող անել։ Այս պահին ամերիկացիներին պետք է ճնշել Բաքվին, իրենք էլ օգտագործում են ժողովրդավարության այս նուրբ գործիքները, տեսնենք կհաջողվի։ Եվ վերջապես ԱՄՆ-ն այս դիրքորոշումը կարող է, ԱՄՆ-ի այս դիրքորոշումը կարող է էական ազդեցություն ունենալ նաև տարածաշրջանային զարգացումների վրա։ Իմ անձնական պահանջը, ի դեպ, Ադրբեջանի մասով եւ Ամերիկայի հետ աշխատանքում ազատ արձակել բոլոր հայ գերիներին Բաքվից, անխտիր,
Այս է, որ այս պետությունը պիտի հրճակի իբրև կարևոր քաղաքական ուղղություն մինչև COP29-ի դեպ դուք շատ շուտով մեր կողմից նախաձեռնած արշավներին ևս կկարողանաք միանալ, միասին ազատ արձակելու մեր ռազմագերիներին, իսկ մինչ այդ աշխարհը տարապում է այլ փորացավերով, մասնավորապես մերձավոր արևելքում զարգացող իրավիճակներով։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նիստ է անցկացրել, ինչպես գիտեք, Իրանի առաջարկով և ցանկությամբ կապված Թեհրանում Համասի ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանության հետ։ Անվտանգության խորհրդի անդամ երկրները կոչ են արել միջազգային ջանքեր և ճնշում գործադրել կողմերի վրա կանխելու մերձավոր արևելքում տարածաշրջանային պատերազմը։ Նիստում Պաղեստինի ներկայացուցիչը հայտարարել է, որ համաշխարհային հանրությունը պետք է թույլ չտա, որ Իսրայելը մերձավոր արևելքը ներքաշի անդունդը, ինչի մեջ իհարկե ինչ-որ ճշմարտություն կա, հաշվի առնելով Նեթանյահուին, Իրանի ներկայացուցիչն է ասել, որ Թեհրանը ցուցաբերել է արևելագույն զսպվածություն, սակայն պահում է իր իրավունքը վճռական պատասխան տալու Հանիեի սպանության համար, իսկ ինչ կա Պեկինից ու Մոսկվայից, այստեղ էլ արձագանքներ կան, Չինաստանի ու Ռուսաստանի ներկայացուցիչները պարզապես դատապարտել են Հանիեի սպանությունը, մինչդեռ ԱՄՆ-ն, Միացյալ Թագավորությունը ու Ֆրանսիան բարձրաձայնել են, որ Իրանը աջակցում է տարածաշրջանը ապակայունացնող դերակատարներին, մեղադրելով Իրանին, ասել է, թե այստեղ կա ևս կոնկրետ տարանջատում երկու բևեռների, կա երկու բլոկ, որոնցի յուրականչուր մեր իդեպ մեզ կանչում է։ Իրանի գերագույն առաջնորդը Այաթոլլա Ալի Խամենեին խոստացել է վրեժ դուծել Հանիեի սպանության համար, ու ըստ այսօր հրապարակված New York Times-ի հրապարակման նա հրաման է արձակել ուղղակիորեն հարվածել Իսրայելին։ Եթե հարվածը լինի այնպես, որ Թեհրանը զուտ փրկի իր դեմքը, ապա ամեն ինչ անցել գնացել է հավատացած իղեկ, մեզ էլ ոչինչ չի սպառնա։ Իսկ եթե հարվածը լինի հուշկու և ես ամեն ինչի մեջ ներգրավի Ամերիկայի Միացյալ Նահանգները, մենք ևս ահագին խնդիրներ կունենանք, հուսանք, որ այդպես չի լինի։ Այս իրադարձությունների ֆոնին էլ Ամերիկայի և Իսրայելի պաշտպանության նախարներ Լոյդ Օստինը և Յուավ Գալանտն են հեռախոսազրույց ունեցել, Օստինը հավաստիացրել է, որ Իսրայելի և Հեզբոլլահ խմբավորման միջև լարվածության պայմաններում Միացյալ Նահանգները անվտանգության ոլորտում կշարունակի իհարկե աջակցել Իսրայելին։ Ինչ է սա նշանակում, խոստում Թեհրանի հավանական հարձակման դեպքում աջակցել Իսրայելին, թե ձևական մի շաբլոն հայտարարություն դաշնակցին, կրկին ցույց կտա Թեհրանի հարվածի, այսպես ասենք, ուժգնությունն ու հետևանքները և դրան հաջորդած ամերիկյան գործողությունները։ Իսկ մինչ այդ մենք է, որ պիտի պատրաստվենք ամեն տեսակ սցենարով պայքարելու ու մեր պետությունը պաշտպանելու։ Այս համատեքստում հասկանանք, թե ինչու է Մեծ Բրիտանիա մեկնել մեր պաշտպանության փոխնախարար գլխավոր շտաբի պետ Էդուարդ Ասերյանը։ Այսօր ՊՆ-ն պաշտոնական հաղորդագրություն տարածեց այդ թվում նաև գրկախառնված լուսանկարներ Հայաստանի և Մեծ Բրիտանիայի գլխավոր շտաբերի պետների, ասվում էր, որ զու գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասերյանի գլխավորած պատվիրակությունը Լոնդոնում մասնակցել է ցամաքային պատերազմավարման հարցերին նվիրված ամենամյա Համաժողովի շրջանակում Ասերյանը հանդիպում է ունեցել բրիտանական բանակի գլխավոր շտաբի պետի հետ, գեներալ Ռոլանդ Ուոքերի, քննարկվել են երկու պետությունների միջև պաշտպանության ոլորտում առկա համագործակցության շրջանակները, թե ինչպիսի դեռևս չգիտեմ, և դրա հետագա զարգացման և ընդլայնման հնարավորությունը։ Հայաստանի ու Մեծ Բրիտանիայի միջև բարեկամներ ռազմական համագործակցությունը վերջին տարիներին ինչ-որ աճ տվել է, բայց այն գլոբալ չէ, երկու երկրները համագործակցում են ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղության ծրագրի շրջանակներում, բրիտանացի մասնագետները թվում նաև տարբեր ծրագրերով պարբերաբար կարող են դասընթացների ներգրավել հայ սպաների համար, ռազմական անգլերենի, խաղաղապահ գործողությունների և այլ ոլորտներում դասավանդելու համար, և որպեսի հասկանանք, թե ինչ է Մեծ Բրիտանական ներուժը, բացեմ հակագծերը, Մեծ Բրիտանիան ունի աշխարհի առաջատար ռազմական բանակներից մեկը, երկրի պաշտպանության բյուջեն 2023 թվականին կազմել է մոտ 55 միլիարդ ֆունտ ստերլինգ, որը ավելի շատ է, քան Հայաստանի Հանրապետության, եթե այս տարվա պետ բյուջեն հաշվենք, 10 տարվա պետ բյուջեն, պատկերացեք, որքան գումար են ծախսում իրենք ես ամեն ինչի վրա։ Սա համարվում է բարձր տեխնոլոգիական, ահագին նոր մեթոդներով պատերազմներ վարող բանակ։ Հայաստանի համար համագործակցությունը Մեծ Բրիտանիայի հետ կարող է հետաքրքիր լինել մի քանի ասպարեզներում, ես կնշեմ պարզապես մի քանիսը։ Ռազմական կրթություն և վերապատրաստում, բրիտանական ռազմական ակադեմիաները համարվում են աշխարհի լավագույնները
Եթե ոչ լավագույնների մեջ առաջատարները, կիբերանվտանգությունը Մեծ Բրիտանիան առաջատարն է այս ոլորտում եւ Հայաստանը կարող է օգտվել նման փորձից։ Հետախուզություն եւ տեղեկատվական պատերազմ բրիտանական հետախուզական ծառայությունների մասին կարծում եմ ահագին բան գիտեք եւ դրանք համարվում են ամենաարդյունավետ աշխարհում։ Ռազմաարդյունաբերությունը ի վերջո բրիտանական ընկերությունները եւս արտադրում են բարձրորակ եւ բարձր տեխնոլոգիական զինատեսակներ, որոնք կարող են հետաքրքրել հայկական կողմին եւ վերջապես ռազմավարական պլանավորումը առանցքային հարցերից մեկը, որ մեր մոտ բաց է։ Բրիտանական փորձը կարող է ևս այստեղ օգտակար լինել Հայաստանի զինված ուժերի արդիականացման գործում։ Այս ամբողջ ճարկից կարծում եմ ամենակարևորն ու ուշագրավը հենց հետախուզական ոլորտն է։ Արդեն բազմից է խոսվել այն մասին, այդ թվում բաց արտակներում, որ իրականում հայկական նոր հետախուզական ծառայությունը ձևավորվել է հենց բրիտանականի հենքի ու մեխանիզմի վրա։ Իսկ եթե այդպես է, նշանակում է այս մասով ահագին սերտ է փոխգործակցությունը Մեծ Բրիտանիայի հետ, իսկ բանակն ու հետախուզությունը շատ ուժեղ փոխկապակցված են։ Սակայն մի բան էլ պիտի հաշվի առնենք, եթե երկրի հետախուզական ծառայությունը սերտաճում է ու կայանում է ինչ որ այլ, ավելի խոշոր երկրի հետախուզական ծառայության հիմքի վրա եւ նրա հետ, պիտի պատրաստ լինես այդ երկրից որոշակի կախվածության։ Այս դեպքում Մեծ Բրիտանիայից է կախվածությունը լինելու, եւ ուրեմն եթե դրանից առաջ մեր այսպես կոչված հետախուզությունը կախված էր եւ կապված էր ՌԴ-ի հետ, որի պատասխանատուներից մեկն էլ մեր նախկին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյան ունենք մի հատ փախավ Մոսկվա ու ապրում է Մոսկվայում, ապա Մեծ Բրիտանականի դեպքում էլ կախվածությունը լինելու է իհարկե Մեծ Բրիտանիայից, դրանից բխող բոլոր հետևանքներով, օգուտներով, շահերով, ինչպես կցանկանանք։ Ամեն դեպքում արևմտյան տեխնոլոգիաները հետախուզական ծառայությունները եւ մեթոդները ավելի առաջադեմ են, եթե այստեղ ինչ որ կերպ կարող ենք գոնե կրթական ոլորտում օգուտներ քաղել Մեծ Բրիտանիա մեր գլխավորշտաբի պետին գործուղելով, ուրեմն պիտի անենք առավելագույնը, որ ինքը մեծ բագաժով, այսպես ասենք, հետ վերադառնա Հայաստանի Հանրապետություն։ Մի շարք այլ մանր մունր, ուրեմն նյութեր էլ կային, նորություններ էլ կային, որ վստահաբար որվա ընթացքում հետևել եք, բայց ես դրանցով ձեզ ծանրաբեռնել չեմ ցանկանում։ Ամենակարևոր թեմաները, որոնք կարծում էի, որ ուշագրավ կլինեն ձեզ համար ևս, բոլորը կիսվել եմ, սրանք նաև մաս-մաս կտեղադրեմ եւ timeline-ով կդնեմ, որպեսզի ձեզ հետաքրքրող թեման կարողանաք դիտել ամբողջությամբ եւ առանձին։ Իսկ ես շարունակելու եմ աշխատել նույն տեմպով, ամեն օր յուրաքանչյուր օրը 20-ից 35 կլինեմ եթերում, իսկ ձեզ խնդրելու եմ պարզապես այս հանգստյան passive օրերին աջակցել համահայկական լրատվական գործակալության ազգային ցանցին, մեր YouTube ալիքին, որը հիմքն է լինելու դրա, սեղմել հավանելու կոճակը, թողնել մեկնաբանություն եւ կիսվել այս թողարկում այլ սոցիալական հարթակներում, այսքանով արդեն ահագին աջակցում եք մեզ։ Ես Դավիթն եմ, Վահագնի որդին, իմաստություն բոլորիս։